Между Арменией самая лучшая нация. Ռուսները։ Ռուսները։ ՀԱՊԿ ունի որոշակի պարտավորություններ պաշտպանելու Հայաստանի սահմանները։ Իսկ ինքը Արցախը չի դիտարկում դրա մեջ։ Ռուսները։ Ռուսները։ Թրիմ զավակներանց ընտարաշև գրքիր հենց առաջին հանդիպողին։ Գրքիր հոգուտ կրակով։ Դե դուք էլ թրեք զավակներս։ Վիլսոնը մեզ սովիցով Հայաստան տվող է։ Նա մեզ է խափում, մենք էլ գալիս ենք ես խեր ժողովրդին ենք խափում։ Մի լավ մտածիր, ամերիկացի զինվոր կգա այստեղ քեզ համար կռիվ կանի։ Չես տեսնում, որ այս շարան կուսակցությունների մեջ բոլշևիկներն ամենաճիշտը դուրս եկան։ 1920 թվականի դեկտեմբերի 2-ին Հայաստանում հաստատվում են խորհրդային կարգեր։ Նժդեհը մերժում է Կարմիր բանակի հրամանատարությունը ստանձնած դրոյի և հայ հեղկոմի անդամ Ավիս Նուրիջանյանի առաջարկը թույլ տալու բոլշևիկյան զորքերի մուտքը Զանգեզուր։ Հայաստանի Հանրապետության զորամասերը Ռուսաստանի հարկադրանքով թողնում են Արցախն ու Զանգեզուրը, տարածքները փաստորեն հանձնում ազերիներին։ 1921 թվականի մարտի 16-ին Մոսկվայում կնքված ռուս-թուրքական պայմանագրում մասնավորապես ասված է. Ռուսաստանը պարտավորություն է կրում ենթակայեցնել Անդրկովկասյան հանրապետությունները այդ պայմանագրի պահանջներին։ Մեր անկախությունը ոչնչացված է եղել 1921 թվականի մարտի 16-ի պայմանագրով։ Զանգեզուրի անկախությունը հզոր ազդակ էր հակադարձելու խորհրդային նորահաստատ իշխանության բռնություններին, և Հայաստանում սկսվում է փետրվարյան ապստամբությունը։ Ընդամենը 2-3 օրում, փետրվարի 15-ից 17-ին, Զանգեզուրյան ջոկատները բոլշևիկներից ազատագրում, ինքնավար Սյունիքին են միացնում Դարալագյազը, Վայոց ձորը, պարտության մատնում Արևիկի Մեղրիի վրա հարձակվող թշնամուն, հպատակեցնում Բարգուշատի թաթարներին։ Ոչ մի միջազգային պայմանագիր չկա, կա խուժան պայմանագիր, ռուս-թուրքական Դավադի Ռապորենի միջազգային իրավունքի տեսակետից պայմանագիր, որով երկու պետություններ օկուպացնում են երրորդ պետությունը։ Ռազմի թաշտում ես այդ ռուսների կողմից մեզ օժանդակություն ես չեմ տեսել։ Եթե որևէ մեկը տեսել է եւ կարա աբացուցի, խնդրեմ, ես չեմ տեսել։ Ավելին ես տեսել եմ մեր վրա գրագող ռուսներին։ Դա ես տեսել եմ Շահումյանում, ես տեսել եմ Մարտակերտում։ Կիրովաբադի դիվիզիայի տանկերով են ընկել Շահումյանն ու Մարտակերտը։ Ցավալի է, Ռուսաստանը այսօր անշուշտ այստեղ շատ մեծ դերակատարություն ունեցող երկիր է։ Մենք նույնիսկ հրճվում ենք, երբ Ռուսաստանը մեզ ֆորպոստ է անվանում կամ համարում է իր փոքր եղբայր։ Ոնց կարող եք դուք մտածել, որ ենթադրենք Կրեմլից հնչի ինչ-որ մի արգելք Հայաստանի, ասենք, համար։ Ռուսաստանը ամեն ձևով փորձում է ճնշել Հայաստանին, որպեսզի Հայաստանը եւ ողջ տարածաշրջանը պահի իր ազդեցության գոտում։ Այլ ձևով դիտարկել հայ-ռուսական հարաբերությունները անհնար է։ Ռուսին ինչա ձեռնտու է, իհարկե, որ ստե մութ խավար տենց պետություն լինի մի հատ, իրա նշանակված մարդը պիտի կատարի իր սաղ ասածները, ինչ որ ասեց, դա պիտի անեն։ Мы знаем, каким тяжелым испытанием для региона стал Нагорно-Карабахский конфликт. И Россия готова сделать все от нее зависящее, чтобы на эту землю вернулся долгожданный мир и долгожданное согласие. Это соглашение предусмотрит защиту территории Армянской Республики. Оно не предусматривает защиту Нагорного Карабаха. ՀԱՊԿ ունի որոշակի պարտավորություններ պաշտպանելու Հայաստանի սահմանները։ Իսկ ինքը Արցախը չի դիտարկում դրա մեջ։ То есть в случае конфликта
в Нагорном Карабахе, российская военная база в этом конфликте участвовать не будет. Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության համակարգը ամբողջովին խարսխված է Ռուսաստանի եւ ՀԱՊԿ-ի ուրեմն շրջանակներում։ Օրերս մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանը Ադրբեջանի մատակարարել է հարվածային նշանակության շուրջ 1 միլիարդ դոլարի հասնող զինամթերք։ Это бизнес, это рынок, это экономика Российской Федерации։ Գիտեք ոնց ասա, նոր խնդիր չի Ռուսաստանի համար։ Սրա արմատները շատ խորն են ավելի։ Նույն ձևով ասենք այն ժամանակ սովետական միությունը զենք էր մատակարարում առաջի հանրապետության ժամանակ Քեմալական Թուրքիայի։ Թուրքիան մեզ կարողացավ հաղթել առաջի հանրապետության ժամանակ միմիայն ռուսական զենքով։ Պատերազմը կլինի կտեսնենք ռուսը կօգնի, բայց արևմուտքը չէ։ Ինչքան շատ ասեն, պատերազմը ստանալու են, որ տեսնեն, որ չի օգնելու ռուսը։ Ведь наши народы не просто дружат, они связывают с нашим сотрудничеством свои надежды. Надежда на решение текущих проблем и на будущее своих детей. Մենք դատապարտված ենք, մենք ելք չունենք։ Ռուսի հացից ռուսը կյանքում քեզ ոչ մի բան չի տվել։ Նա միշտ վերցրել է բոլորից, այդ թվում նաև հայերից, այն ինչ որ պետք է։ Թուրքերը որ հայերին գենոցիդ են արել, էլի ամենամեծ մեղքի բաժինը հայերինն է, բայց չասենք որ իրանք մարտասպան, ցեղասպան են եւ պետք է պատժվեն։ Հիմա երբ որ ռուսները մեր հետ վարվում են սենց, նույն ձև ոնց որ թուրքերի մեջ մեղքի բաժինը մերն է, նույն ձև էլ ռուսների հետ փոխարինը մեծ մեղքի բաժինը մերն է, բայց չասենք որ Ռուսաստանը մեծ ճշտամի անեց, ոնց որ թուրքերը գուցե ավելի շատ։ Это соглашение предусмотрит защиту территории Армянской Республики. Оно не предусматривает защиту Нагорного Карабаха. Это бизнес, это рынок, это экономика Российской Федерации. То есть в случае конфликта в Нагорном Карабахе российская военная база в этом конфликте участвовать не будет. Որքան էլ վտանգավոր է այսօր մեր ես առաջ տանելը մեր ազգի, այո, հայ ազգը տարապած է, հալածված է, որովհետև նա իրավունք չունի որպես այդպիսին, որպես հայ գոյություն ունենալու երկրագնդի վրա։ Սա որոշված է չարի իշխանության կողմից, բայց դա իրականացվում է, քանի որ մենք հաշտվում ենք այդ մտքերով։ Մենք պիտի ապավինենք միայն մեզ։ Որևէ մեկը, որ ասում է, դուք չեք համոզում անկախության դեպքում, երաշխիքներ չենք տալիս, մենք կոմունիստներ չենք, նրանք մեզ խաբեցին մեկ անգամ, մեր պետականությունով հանգնեցին գերիշխանությանը մեծ հույսերով և խաբեցին փաստորական խաբեցին իրենք էլ չգիտեմ, բայց մենք իրավունք չունենք ասելու, որ միջազգային պետությունները ամբողջ աշխարհը մեր հարցը կլուծի, կամ չգիտեմ Մոսկվան կլուծի, ինչպես ասում են Զորի Բալեյաններն ու պետական հայրենասերները, որ Մոսկվաները մեր հարցերը կլուծեն, կամ չգիտեմ ովքեր։ Ոչ ոք մեր հարցը չի լուծի, անգամ այստեղ կազմված որևէ կոմիտեներ, որևէ կազմակերպություններ մեր հարցը չեն կարող լուծել։ Մեր հարցը մենք պիտի լուծենք մեր գիտակցությամբ, մեր ինքնագիտակցությամբ, մեր ինքնորոշմամբ։